smisht e masel, unë oritë kërkënumim. Na haraqinë, uzeng, quzeng, durneres ga, që ga, da Rusastani taraca shërgjënë. Kam pujqaj taraca shërgjënë, kam Rusastani, imamar Gjeradasila Rusastani në vini. E ti me, inç hasnuma me artakin ka kakanutyane, jes irok apshatse meli, jes irok zarmanume. Mi hat hervic, kam feten cus talis, hel në men, tan nov, te go, vozhito, vazume. Mi hat kam fet. Der voç mi lurç kajler. Jes çem hamarum me tamen që lurç kajler. Jes şat em lësër xosakçuner, ժողովրդավարական լեզվով, որ միշտ ասում եմ բլթոցներ, տարբեր երկրների, պետությունների եւ այլն եւ այլն, բայց վերջում ազգս մենակ ա մնացել։ Փաշինյանը շատ ճիշտ ա անում, որ չի անում այդ կտրուկ քայլերը Ռուսաստանի հետ, ոչ մեկի հետ, ոչ մի կոպիտ քայլ նա չի անում, ու ոչ մեկի ցույց տված կոնֆետիները չի վազում։ Ինքը շատ լուրջ ա նայում ես հարցին։ Շատ հստակ գիտակցում ա, որ յուրաքանչյուր պետություն իրար շահերից բխող հարցերում կարա ինչ-որ մի հարցում սատարի Հայաստանին, բայց երբեք Հայաստանի համար դոս չի տա ու իրա պետության դեմ չի աշխատի, ոչ մի պետություն։ Ես ճիշտ եմ համարում, որ Փաշինյանը բոլորի հետ դու քով ա խոսում, դու քով։ Այո, Եվ ասում ա, եւ վարգանքով, եւ սուբորդինացիա պահում, չկա այդպիսի բան, Ամերիկան ընդ էի, ասեց ինքը վազեց ու արեց, Ռուսաստանը ստրելից, ասեց ինքը վազեց ու արեց, ոչ, ինքը հայա մետ ղեկավարա, ու ես ապշած եմ, ապշած չեմ, դե հասկանալի ա, մարդիկ եկան, գիտես, ոնց որ զվյոզնի չասը բռնել են, էլի իրանց, Էդվին ջան, լսում ես, խելացի մարդա, սկսում ես հարգել մեկել, հո, նորից լուծ անգնում, կներեք արտահայտությանս, հա, բոլորը նստած, ու բոլորը որն ա, արտխորհրդանական ուժերը, ընդդիմությունը, բոլորը միաձայն ասում են, կտրի, կծի, թափի, գնային կոմբան, պատասխանը դուք եք տալու այդ տղաներ, այդ ժողովուրդ, որտես մեծ խոսում եք, պատասխանը դուք եք տալու մի բանը լինի, հա, չեք տեսնում, քորեք, չեք տեսնում ինչ ա կատարվում, պատասխանը դուք եք տալու, ես ասեմ ավելին, բոլորը քաղաքագետները, այդ խելացիներովը, հավաքվեք, այդ բոլորը ձեր կուսակցություններով, մտեք Փաշինյանի մոտ ու պահանջեք, որ Փաշինյանը հրաժարվի Արցախից ընդմիշտ ու ընդհանրապես։ Այդ ժամանակ դուք կտեսնեք Փաշինյանի գաստալը, իսկ քանի որ Փաշինյանը միացին ծապորինի զավակ ունի, ի վիճակի չի ռեսկի քայլեր անելու, դուք երևի այդքան բանը չեք գիտակցում, կամ էլ թքած ունեք, բայց հեք ասում, դուս չեք գալիս, վատանար չեք լինում, ես կոնկրետ դուս եմ եկի ասել եմ, մի թիս հող, չեմ փոխի ամբողջ Արցախի հետ, ո՞ր մի քաղաքագետ եք հելելը տենց բան խոսացել, հազիվ հելնեք ձեր ճղեք մեղադրեք, իհարկե պատասխանատվությունը ձեր վրա չի, բա կմեղադրեք, բա ինչ կանեք, տակ տեղերից ա գալիս ձայններդ, երկու տարի առաջ գոռում էիք, Պարսիկի հետ սենց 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 պետք է անի Փաշինյանը, խիչ է անում, բա այսօր խիչ է կոչեր անում Պարսիկի հետ, սենց կամ նենց անի, հը, ումնիկներ, ես նայում եմ, ուղղակի զարմանում եմ, ճղում են մեջտեղից երկիրը, Էդվին ջան, մենք մեղադրում ենք հներին, բայց կներես արտխորհրդարական ուժերն էլ պակասը չեն, եսամոլ ու եսասեր, ու ամեն հարցում չեն խնայում, էլի միաց ենց կծեն, միաց նվաստասնեն, էլի, թույլա էսա էնա, արա թույլը դուք եք բոլորը, միասին խմբակային, թույլը բոլորը, որտեղ դուք յուրաքանչյուր րոպե ռեսկի քայլեր կանեիք, կպարկեիք այլ երկրի տակ, լիշպես Բրեմենի ես հարցը լուծեիք, Բրեմենի,
Ժամանակավոր, մեզ ժամանակավոր ոչինչ պետք։ Ուրիշ բան էլ կա, Մերի ջան, այստեղ տես սենց բան կա, մեր վելուպծաբանների մեջ երկու մաս եմ ես տեսնում, երկու մասի եմ բաժանված, կամ ռսամետ են, կամ արևմտամետ են, ու այդ անկյունում, այդ հայամետությունը կորում այն, որ երկրորդ պլան ագրած է, ռսամետները, չէ դե այդ ռսամետները նենց են, որ ամեն ինքը։ Հայամետությունը ավելի յարկի է երևում, հասկանում ես, օրինակ տեսնում ա։ Հա, բայց Մերի ջան, իրանց համար եմ, իրանց տեսանկյունից եմ ասում, ասենք մի մարդ, որ կարծում է, որ ասենք Հայաստանը Ռուսաստանի գուբերնիա պետք լինի, ով որ դրա դեմ է, ինքը տեսնում է որպես պոտենցիալ թշնամի, ու ամեն ինչ ինչ որ նա անում, ասում է սխալ է անում, հակառակը նույնն է, ասենք եթե արևմտամետ է, ցանկացած դրական կամ թեկուզ նետրալ բան Ռուսաստանի հետ, նա որպես վատ է տեսնում, ուտենց էլ տրամադրում է, ստեղ սենց բան կա, դաշտակները սա ունեն, ու սա մեր տունը քանդել է, նրանց սենց խոսակցություն ունեն, իրանց կարգախոսն է, ասում են մահ կամ ազատություն, մեր մոտ ես մեր համալսարանում, երբ որ իրավաբանական ճյուղը սովորում եմ, մենք նայում ենք Ֆրանսիայում այնտեղ հեղափոխությունը, Նապոլեոն եւ այլն, եւ այլն, եւ խոսակցության մեջ էի, ու այդ մարդը հենց այդ նախադասությունը ասեց, ասեց բոլոր այն հասարակությունները, որտեղ տիրում է սա, այնտեղ կինոյի մասին էին խոսում, Վիլյամ Վոլաս եւ այլն, եւ այլն, ասեց բոլոր հասարակությունները, որը տիրել է սա, մահ կամ ազատություն, այդ երկրները չկան, նրանք միաձուլվել են, որովհետև պետությունը բինգո չի, որ դու միատ կամ կազինո չի, սեկա չի, բան չի, որ օլին անես ու տենաս դու ազատ ես լինում, թե մեռնում ես, պետությունը գոյատևելն է, պետությունը երբեմն պետք է քայլ հետ անես, երբեմն քայլ առաջ անես, այդ դաշտակների մահ թե ազատությունը, այդ ուժեղ է թվում, էլի կամ սպանեք ինձ, կամ ես ուժեղ եմ, այդ իմ ես հասցրել այս վիճակի, պոպուլիզմի համայն, դու Սերժիկը մեր ռեկլամը չէ, որ պոպուլիզմը կնդից մեր տունը, չաղուչով խփում է բան, հետ այդ դու տենց են արել, որ ես ուրն ենք ընկել, ու մի հոգի էլ գալիս է, որ հավասարակշիռ կշիռ, ասենք կարում է բանը պահի, այնօրինակ Եվրոպայում Փաշինյանը, մեր ջան, ես քեզ ասեմ, այստեղ շատ ուրիշ աշկերով են Փաշինյանին նայում, նայում են որպես հզոր մի հատ առաջնորդ, ու իրանց համար ստեղ ամենակարևորը նա է, որ այդ մարդը ապագայ է ներշնչում Հայաստանին, ու սրանք հասկանում են, որ Հայաստանում ապագա կա, կամաց կամաց այդ նկարը հեռավոր է ապանից, որովհետև սրանք հասկանում են, ասում են, այդ ճանապարհը, որ հիմա մենք ասում ենք, հեղափոխություն, չգիտեմ, սրանք տարիներ առաջ են անցել, այդ պրոբլեմները, որ մենք ունենք Հայաստանում, սրանք տասնյակ, միգուցե նույնիսկ 100-ավոր տարիներ որոշ երկրներում առաջին ունեցել, 100,000 անգամ վերլուծել են, տարբեր բաներ փորձել են, բայց ռեզուլտատը վերադրել են, ու մենք այնպես չի, որ մենք ենք առաջատար ու մենք ենք առաջին անգամ ինչ-որ բաներ մոլորակում, չէ, մենք, ես քեզ ասում եմ, Մերի ջան, շատ բաներ կա, մենք համեմատելի ենք աֆրիկական երկրների հետ, մի քանի ժամանակ առաջ կադրեր տեսա, աֆրիկական ինչ-որ երկրում ինչ-որ բարեփոխություններ են անում, Հայաստանում նույն վիճակն է, ասենք մենք մեզ բարձր ենք կարծում, բայց Հայաստանի վիճակը Սերժիկի Ռոբիկի թեթև ձեռքով ոչ թե կանգնած եղել, առաջ չգնաց, այլ հետ են գցել մի քանի տասը տարի։